Հողթրա մեծը ձեր աշիվը։ Ես ինչա։ Աշիվն է ինչը։ Բա ինչի ա տետրի թղթի վրա գրված։ Ներողություն, իսկ դուք կարող ա հարկայինից եք։ Ոչ։ Դե այդ դեպքում աշիվը փակեք ու գնացեք, ինչ կապ ունի թղթի վրա ա գրած թե ՀԴՄ-ի։ Ամեն ասեմ, որ մեր ՀԴՄ-ի ապարատը չի աշխատում։ Արդեն որիորդ անգամ ա մենք գալիս ենք, հաշիվը թղթի վրա եք վերում։ Չեմ հասկանում ձեր ՀԴՄ-ի ապարատը միշտ փչացած ա։ Հա, փչացած ա, բայց շրջապատը անգե փչացելու տնեցիկ չեն կարում դեմը առնել։ Ձերը կառնում։ Չէ, ես այդ ձերի բիզնեսում չկամ, եկա մտաբեր չի։ Հիմար։ Ուրախ եմ, Ռուբեն։ Gucci flip flops, fuck you, hit your bitch and massage. This a big watch, diamonds dripping off of the clock.